Երուսաղեմ, մինչև զգենուցուկ զորություն ի բարձանց, Հայաստանյայց եկեղեցին 50 օրեր առաջ մեր տիրոջ Հիսուսի Քրիստոսի հրաշափառ սուրբ հարությունն է որդոնեց. Այդ 40 օրերու ընթացքին մեր դերը հաճախ երևցավ առաքյալներուն, հավատացյալներուն, որոնք իր մատութեն են մինչև իր հարությունը շվարած վիճակի մեջ էին, առանց կիտնալու և անցրադառնալու, թե ինչ տեղի ունեցավ, հակառակ որ մեր դեր Հիսուս Քրիստոս շեշտադի գերբով խոսած էր հարության ճշմարտության մասին, սակայն առաքյալները սպասումը և ակնկալություն ունեին, որ իրենց վարդապետը, իրենց ուսուցիչը և առաջնորդը աշխարհիկ հասկացողությամբ կարողանա նոր թագավորություն հաստատել. Այո, Քրիստոս նոր թագավորություն հաստատեց, բայց ոչ երկրի վրա, այլ երկնքի մեջ, ու իր 40-օրյա երևումներու ընթացքին ամրացուց և զորացուց անոնց հավատքը, որպեսի շաղգապվին, անկապտելի գերբով շաղգապվին իր քարոզության, որ երկնային ճշմարտությունն է, իր խոսքին և պատկանին, որ երկնայինն է, իր սիրով արդավեգության, որ զոհողության ոգին և կիդարձությունն է, ու 40 օրեր հետո իր առաքելությունը ավարտած երկրի վրա առաքյալներուն աչքին առցեր համբարձավ թեպի երկինք, սակայն այդ օրը իրենց վատկանեց ասելով, «Սպասեցեք Երուսաղեմի մեջ, մինչև որ հագնիք Սուրբ Հոգիի զորությունը»։ Մենք որպես եկեղեցի կհավատանք Հայր Աստուծով, Որդի Աստուծով և Հոգի Աստուծով, որոնք ի սկզբանե գոյություն ունեին և աշխարհի ստեղծագործության մեջ իրենց բաժինը բերին, երբ երկնավոր Հայրը Աստված կսե, ասոնց մեջ փչենք մեր շունչը, Աստուծո հոգին գշրջե երկրի և երկնքի վրա, փաստը հաստատումն է, որ Սուրբ Հոգին գոյություն ունեցած է սկիզբեն ի վեր, ու երբ հավատամքը գսենք, հավատամք և Սուրբ Հոգին անեղն և կատարյալն, որ խոսեցավ հորենս, Մարգարես և Ավետարանս, Սուրբ Հոգին հին գդագարանի մեջ, օրենքի մեջ խոսեցավ, Մարգարեության մեջ խոսեցավ և նոր գդագարանի մեջ, Ավետարաններու մեջ խոսեցավ, սակայն միևնույն ժամանակ իջավ Սուրբ Հոգին հորդանանքերի մեջ մեր տիրոջ Հիսուսի Քրիստոսի մկրտության ժամանակ և երկնային ցայնը եկավ ասելու, «Այս է իմ որդիս, անհոր մտի դրեք»։ Եվ Սուրբ Հոգին խոսեցավ նաև սուրբերու կյանքին և սուրբերու ընթացքի մեջ, այնպես որ Սուրբ Հոգին ներշնչողն է, մխիթարողը և զորացնողը յուրաքանչյուրիս մեր հավատքի մեջ, ու այսօր հայաստանյայց եկեղեցին կդոնախմբե հոգեկալսյան դոնը կամ բենտեկոստեի դոնը, պենտե Հիսուն կնշանակե, կոստե հոգին է, պենտեկոստե Սուրբ Հոգին կալուստը 50 օրվա ընթացքին,
Yenin çuye gal su pokin. Mengde san gaslat, mengde san Kristos, sagan ince hokin. Hokin nore vorgu kaşkar, hokin, surp hokin koyutunun etsazes ispen. Sagan aysan kan buka, habuk arakemutyan. Amratsnelu yev zoratsnelu, mkhitarelu sfopelu, arakyalnere iren tsavatkin mej. Nakh zanonk hastadelu ay tavatkin mej. Mkhitarelu yev sfopelu, ayn yerevuytov, vor iren tsvartabeden, iren usutsichen parchnvetsan. Sagayn avelin zanonk զորացնելու իրեն ցավատքի մեջ եւ Սուրբ Հոգիով երնային շնչով լեցնելու զանոնք։ Եվ ինչ էր այդ Սուրբ Հոգին ներշնչումը, եթե ոչ առաքյալներուն իշխանություն դար, Քրիստոսի գոմե, Սուրբ Հոգի գոմե, որպեսզի կարողանան երթան եւ քարոզել Աստուծո խոսքը Եվ Աստուծո պատկանը Սուրբ Հոգին ներշնչողն է մեզ։ Մենք երբեմն չենք արդարադարնար, թե Սուրբ Հոգին ինչ ձևերով մեր կյանքի վրա իր աստեցությունը կունենա։ Առաքյալներու բարակային անիգայիչավ անոնց վրա կրագել է սուներու ցելին դակ և Անոնց դվավ իշխանությունը դարբեր լեզուներով խոսելու, սակայն դարբեր լեզուներով եւ կխոսին, մարդիկ սիրեն կհասկնան, այսօր հոգեկալստականներ կան, որոնք դարբեր լեզուներ կխոսին, եթե հարց տաք, թե ինչ է որ կխոսին, մենք չենք գիտեր։ Սակայն Աստված մեզի խոսեցնել կուտա։ Այո, Աստված խոսեցնել կուտա։ Առաքյալները խոսեցան, սակայն իրենց խոսածը հասկնալի էր բոլորին, դարբեր եկիրները եկած ժողովուրդներուն, որովհետև ժողովուրդի միացման գետը, գիզագետը հանդիսացավ հոգեկալուստը։ Եթե հինգ դագարանի մեջ Փափեմոնի աշտարակը կառուցեցին Աստուծո փառուքենեն հելու մնալու համար, այդ Փափեմոնի աշտարակը պատճառ հանդիսացավ, որ ամեն մեկը դարբեր լեզու խոսի, սակայն չհասկացվի։ Ու այսօր ևս այդ հոգեկալսականները դարբեր լեզուներ կխոսին, դամ կդարձեն թե կխոսին, սակայն անհասկնալի կդառնան։ Մեր Տիրոջ Հիսուսի Քրիստոսի խոստումը սպասեցեք Երուսաղեմ քաղաքի մեջ, մինչև հատնի Սուրբ Հոգի զորությունը, և Սուրբ Հոգին եկավ միացնելու այն բոլորը, որոնք տարբերություններով կապրեին իրենց կյանքի մեջ, նույնացնելու զանոնք քրիստոնյական հավատքին և քրիստոնյական մկրտության ժամանակ, երբ երեխան կմկրտեն, կսենք հավատք, հույս, սեր և մկրտություն, այդ հույսը Սուրբ Հոգին է, որ մեզի գուքա մեր ակնկալություններուն համաձայն և աստվածային դնորինության համաձայն գուքա մեզ զորացնելու և ամրացնելու, Եր մեզի դալու երկնային շնորը, երկնային բարքևը, հավանաբար երբեմն չենք անդրադառնար, թե մեր զավակները մկրտած ժամանակ ինչպես անոնք կստանան Սուրբ Հոգին շնորը։ Սուրբ Հոգին շնորը սրբալույս միրոնով է, որ գարդահայտվի հայ եկեղեցի մեջ, և յուրաքանչյուր զավակ, յուրաքանչյուր անձ, որ կընդունի մկրտությունը, կընդունի նաև երկնային շնորը և երկնային բարքևը, որ է Աստվածայինը, Սուրբ Հոգինը և մեր Տիրոջ Հիսուսի Քրիստոսինը։
Մենք սիրելի հավատացյալներ, կապրինք այնպիսի տարուն մեջ, այնպիսի ժամանակիմ մեջ, ուր երկրավոր երևույթները մեզ կամաց-կամաց, կայլ առ կայլ դհերացնեն, այն հոգևոր հասկացություն, որ մեր ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը ապրած և գործած է։ Պահենք այդ, որպես մեր հարստությունը, պահենք զայն, որպես մեր հավատքը, որպեսի տեսնենք, թե երկրավոր երևույթներ են դուրս, կա նաև երկնայինը, որ մարդուն արժեքը կբարձրացնե երկրեն, թե երկինքը, ու այն նաև է, որ կսկանք և կտրատանանք հավատք, հույս, սեր և մգրդություն հասկացողությունը մեր և մեր զավակներում կյանքի մեջ, թող երկնային Սուրբ Հոգին զորացնե և ամրացնե մեզ, մեր հավատքի մեջ, մեր ընթացքի մեջ, մեր ընդունումին և հասկացողության մեջ, այժմ համիթյանս, ամեն։